Հույդա Ամերիկայի Հայդատի հանձնախումբը նամակ է հղել Միացյալ Նահանգների պետքարտուղար Հիլարի Քլինթոնին, որը կոնկրետ հարցեր է պարունակել հայոց ցեղասպանության մասին պետքարտուղարի վերջին հայտարարությունների, ինչպես նաև մարդու իրավունքների պաշտպանության ԱՄՆ-ի քաղաքականությունը վարկաբեկելու Անկարայի ջանքերը չեզոքացնելու ամերիկյան վարչակազմի երկարամիաձախողումների վերաբերյալ։ Անկեղծ և բաց պատասխան այս հարցերին հիմնավոր հիմք կարող է հանդիսանալ կառավարության և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների միջև երկխոսության իրականացման համար Թուրքիայի ժողովրդական քաղաքականությունը ԱՄՆ-ի մասնակցության վերացման ուղղությամբ։ Հիլարի Քլինթոնին ուղված նամակով ասել է Ամերիկայի Հոիդա Հայդատի հանձնախմբի ատենապետ Քեն Հաչիկյանը։ Հարցերից մեկն օրինակ վերաբերում է ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբամայի և պետքարտուղար Հիլարի Քլինթոնի հայոց ցեղասպանության վերաբերյալ դիրքորոշման փոփոխությանը։ Հիշեցնենք, որ հունվարի 26-ին անդրադառնալով Ֆրանսիայի Սենատի կողմից հայոց ցեղասպանության հերքումը քրեականացնող օրենքի ընդունմանը, Միացյալ Նահանգների պետքարտուղարը մասնավորապես նշել էր. Արդարացի կլինի ասել, որ այս հարցը միշտ և ինքս էլ այդպես եմ կարծում, դիտարկվել է ոչ թե որպես քաղաքական, այլ պատմական վեճ։ Կարծում եմ, Միացյալ Նահանգների կառավարության այս դիրքորոշումը ճիշտ է, քանի որ որքան էլ սարսափելի են այս կամ այն իրադարձությունները, որքան էլ մեծ էմոցիաներ առաջացնեն դրանք մարդկանց մոտ, իշխանությունը պատմական խնդիրները լուծելու համար օգտագործելը, կարծում եմ, տանում է դեպի մի դուռ, որով ներս մտնելը շատ վտանգավոր կարող է լինել, ասել էր Հիլարի Քլինթոնը։